Եհովա Մարտիրոսյան, դուք հայտարարություն արեցիք, կամ առաջարկություն արեցիք, որ սահմանադրությունից հանեն մեռելացին դրույթները։ Տվյալ դեպքում խոսքը վերաբերում էր նաև պատգամավորներին, որ այն սահմանափակումները, որ կան նրանց զբաղվածության հետ կապված, դա համվի։ Այսինքն, եթե արգելքա դրվում պատգամավորի գործարարությամբ կամ այլ գործունեությամբ զբաղվելու, դա չի գործում, և դուք առաջարկում եք դա հանել, հա՞։ Կան դրույթներ, և այդ դրույթները համարագրված են և գործող սահմանադրության մեջ և փոփոխությունների մեջ բարի նպատակներով, հասկանալի է, որ պրոֆեսիոնալ պարլամենտ գաղափարներին տրվել 95 թվականի դեռևս, այսինքն որ պատգամավորը կամ այլ պաշտոնյա պետք է իր գործով զբաղվի, հասկանալի է, սակայն քանի որ դա այդ դրույթը չի գործում, երբեք չի գործել, բոլոր դրա մասին գիտեն, և արհեստական դրույթ է, որտեվ անկեղծորեն համոզված եմ, որ դա որևէ բանին չի խանգարում։ Օրինակ, բոլոր հնարավոր գործարարները, երբ ցանկացել են, մուտք են գործել ազգային ժողով և մեծամասնական ընտրակարգով և համամասնական և ազգային ժողովի պատգամավորի կարգավիճակ են ունեցել։ Ու բոլորը իմացել են, հիմա էլ գիտեմ, որ այդ մարդիկ գործարարները իհարկե հավատարմագրային կառավարման են հանձնում իրենց, բայց վստահ բայց իրենք այնուամենայնիվ կառավարում են եւ մեծ մասը անցկացնում են իրենց օրվա կամ աշխատանքային օրվա իրենց բիզնեսի վայրում, քան թե ազգային ժողովի։ Այո, բայց մեր մոտ համանացությամբ գրված է մի բան, որը ինչ որ միտեղից արտագրված, որ օրինակ ազգային ժողովի պատգամավորը չի կարող զբաղվել այլ գործունեությամբ, բացի օրինակ գիտամակավարժական, չգիտեմ եւ այլ գործունեությունից։ Ինչու՞ ինչու օրինակ գիտամանկավարժ կամ ինչու մարդ կարող է պատգամավորել օրինակ ֆիլմի ռեժիսոր աշխատել եւ դրա համար վարձատրություն ստանալ, բայց գործարարությամբ չզբաղվել։ Այդ հարցի լուծումը մեր իրականությունը չի տվել, որտեղ վստահ եմ, որ որևէ գործարար, որը ազգային ժողովի պատգամավոր կարգավիճակ ունի, որևէ որոշման վրա այնպես չի ազդել, որ դա նպաստի իր սեփական բիզնեսի առաջխաղացմանը կամ, չգիտեմ, եկամուտների ավելացմանը եւ այլն։ Մեռելացին դրույթ է այդ դրույթը, ի սկզբանե եղել չի գուսում, և դա ես որպես օրինակ վերեցի նաև այլ դրույթների հետ կապված, ես իմ անհամաձայնություն եմ հայտնել մասնագիտական առումով, ընդհանուր առմամբ սա հրաշալի նախագիծ է, և մենք պետք է երջանիկ լինենք, որ այս նախագիծը անցնի, և մենք անցնենք այն համակարգին, որն առաջարկվում է փոփոխությունների նախագծով։ Օրինակ, երկրորդ փուլի մասին դրույթը պարլամենտական ընտրությունն է, որ շահարկումների տեղի տվել, չգիտեմ, ենթադրությունները եւ այլն, ես վստահ եմ, թող լինի այդ դրույթը, ես դեմ չեմ, հիմա վարկած կա, որ ընտրական օրենսգիրք կիջնի այդ դրույթը, բայց ես վստահ եմ, որ դա երբեք չի կիրառվելու, որտեղ դրա անհրաժեշտությունը երբեք չի լինելու։ Նշան դա էլ ալի դառնալու մեռելացին դրույթների։ Վստահ եմ, որ այո, դա քննարկման ենթակա հարց է, նաև մասնագիտական հանձնաժողովի ներկայացությունը ինչ որ առում համաձայն է, որ դա ուղղակի ֆակուլտատիվ բնույթ է կրում որոշակի ռիսկերից ապահովագրվելու համար, որ օրինակ կայուն մեծամասնություն հնարավոր չլինի ձևավորել եւ այլն։ Ես վստահ եմ, որ հնարավոր լինելու է միշտ, և պայմանավորվել, և կոալիցիաներ կազմել, և այլն, և այլն, որտեվ մեր իրականությունն է դրա մասին խոսում։ Այլևայլ օրինակներ կարելի է բերել տարբեր երկրներից, որ օրինակ կառավարություն չի, հնարավոր չի լինում ձևավորել, և նոր ընտրությունը, դա էլ է նորմալ։ Հարևան Թուրքիայում հիմա նոր ընտրություններ են գրում, որտեվ չկարողացան պայմանավորել, բայց այնտեղ կան գաղափարախոսական այնպիսի հակասություններ, որ իսկապես հնարավոր չեղավ։ Աստվածտա մեզ մոտ էլ կուսակցությունը այնքան գաղափարական լինեն, այնքան մեծ լինի իրենց մեջ գաղափարական հակասությունները, որ հնարավորություն լինի կոալիցիա կազմել և նոր ընտրությունների գնալ։ Դուք պատկերացնում եք, եթե այդ շատ պատգամավորներ գրեթե չեն հաջողում ազգային ժողով, գալիս է միայն կոճակ սեղմում և գնում են, իսկ եթե սահմանափակումն էլ համվեր, նրանք արդեն կարող ընդհանրապես չգային կամ ինչ գործունեությամբ ասես զբաղվեն, կամ միգուցե իրենց գործունեության լոբինգ արդեն բացահայտ ազգային ժողովում իրականացնային։ Դա հարցի լուծում չի, պատգամավորը գալիս է կամ չի գալիս, կամ աշխատում է լավ կամ վատ, որովհետև այդպես է, այդպիսի իրավիճակ, ընտրողը պետք է պահանջի, այդ պահանջը դնի իր կողմից ընտրված պատգամավորի քաղաքական ուժի առջև, որպեսզի ստիպի նրան լավ կամ շատ ավելի լավ ու արդյունավետ աշխատելու, և եթե այդպես չլինի, մյուս ընտրություններում իրքվեն այդ տվյալ պատգամավորին կամ տվյալ քաղաքական ուժին չտա, այդպես պիտի
ընդհանագործընթացը ոչ թե արհեստական լուծումներով, այլ համանուծության մեջ։ Ժողովրդավարության իմաստը հենց այն է, որ ընտրողները որոշեն, թե ով է լինելու պատգամավորը, ինչ քաղաքականությունը իրականացվելու, ինչ քաղաքական ուժ է գալու իշխանության և ինչ ծրագիր է իրագործվում։ Ինչ կարծում եք, Հայաստանի ընտրական համակարգը դեռ շատ հեռու է այդ։ Այո, բայց պետք է ձգտել դրան, ոչ թե արհեստականորեն ինչ-որ լուծումներ գտնել, որ միևնույնը կապ չունեն իրականության հետ։ Իսկ դուք զրուցել եք կամ ձեր հետ խոսացել են այդ մեռելածին զրույցների հետ կապված, հատկապես պատգամավորներին վերաբերող, միգուցե ողջունում են ձեր գործարար պատգամավորները։ Ես հրապարակային իմ բոլոր ելույթներում այս համատարական փոփոխությունների հետ կապված դա բարձրացնել եմ, որովհետև կարծում եմ, որպես և մասնագետ իրավաբան սահմանադրագետ և որպես քաղաքական գործիչ, որ մենք չպետք է կեղծավորության ճանապարհով գնանք, այսինքն կեղծ մի բան գրենք, ինչ թե դա լավ է, բայց երբևէ չի գործում և իմաստ չունի, ամենակարևորը դա է։ Չէ՞ որ դա իմաստ չունի, մենք ամրագրում ենք մի բան, որ մենք բոլորս ականատես ենք լինում, չի աշխատում, օրինակ նոր ֆրակցիաների ձևավորումը եւս մի բան։ Մենք հիմա գիտենք, չէ՞ որ գործող ֆրակցիաները բացի հանրապետականից, միգուցե նաև բացի դաշնակցությունից, իրականում գոյություն չունեն։ Վստահ չեմ, որ տվյալ ֆրակցիաների ղեկավարները հաստատ կարող են ասել, թե քանի հոգի կա իրենց ֆրակցիայում, ովքեր են դրանք։ Վստահ չեմ, որ ֆրակցիայի դուրս եկած պատգամավորները գիտեն, թե իրենք ինչպես պետք է քվեարկեն կամ ինչ պետք է անեն։ Դե եկեք այդ պատգամավորներին հնարավորություն տանք ստեղծել նոր ֆրակցիաներ ձևավորելու կամ միգուցե պատգամավորական խմբեր եւ հանդես գալու այն իրական կարգավիճակով, որ իրենք ունեն։ Այլ հարց է, եթե դա ընտրողներին դուր չգա, մյուս անգամ թող ընտրողները իրենց ձայն չտան եւ իրենք չանցնեն խորհրդարան եւ չեն, այսինքն եթե իրենք օրինակ կոպիտ բառը, բայց դավաճանել են իրենց գաղափարներին, ուրեմն թող ընտրողները համարեն դա դավաճանություն, մյուս անգամ իրենց ձայն չտան։ Բայց ոչ թե արհեստականորեն պահպանենք մի բան, որը գոյություն չունի։